դիտում եք հերանկարը, հերանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանի հետ։ Պարոն Սաֆարյան, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, ես լսում եմ, բարի օր մեր բոլոր հեռուստատողներին։ Պարոն Սաֆարյան, բնական է, որ այս վիճակում հանրային խորհրդը պետք է ստերեոտիպ քննարկի առողջապահական համակարգի հետ կապված խնդիրները, նախ ինչ ձևաչափով եւ ում առաջարկով, ում առաջադրանքով եք դուք այդ քննարկումները իրականացնում, եթե իրականացնում եք։ Թերևս նախաձեռնությունը մերն է, մենք երկու շաբաթ առաջ հանրային խորհրդի անդամների հետ միասին ունեցանք տեսակննարկում եւ իմ գործընկերները առաջադրեցին խնդիրներ եւ ժողովի մեծամասնության կարծիքներ, որ առաջնահերթ պետք է քննարկենք կորոնավիրուսային համավարակի հետ կապված հարցերը, արտակարգության հարցերը եւ որոշակի նախնական օրակարգ ենք ձևակերպել։ Ըստ որում պայմանավորվեցինք, որ առաջին քննարկումը ամջապես լինի առողջապահության հարցերի հանձնաժողովի հետ համատեղ բժիշկների եւ ընդհանրապես առողջապահության քաղաքականության հետ զբաղվող գործ ունեցող կազմակերպությունների ներկայացուցիչների հետ եւ մենք դա օրեր առաջ ունեցանք։ Սա առաջին քննարկումներ, անկեղծ ասած, մի քանի նպատակ էր դրված։ Բժիշկները հարգարժան, հանրությանը շատ հայտնի, ինչպիսիք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի գլխավոր լիարտաբան, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության գլխավոր լիարտաբան Հասմիկ Ղազինյանի, Միացյալ Նահանգներից, Կալիֆոռնիայից, ուրեմն մեկ այլ հայ բժիշկ Սարոխ Եմիչյանի, առողջապահության հարցերի մեր հանձնաժողովի նախագահ Լևոն Գրիգորյանի կողմից դրվեց նաև իրազեկման խնդիր։ Տվյալ պարագայում քննարկման նպատակը ոչ միայն կառավարության համար խորհրդատվություն և խորհրդատվական բնույթի հանրարական ձևակերպելն էր, այլ նաև մեր ազգաբնակչությանը բացատրելը բժիշկների շուրթերով, որ համավարակը լուրջ է, իսկ դուք գիտեք, որ ցավոք սրտի կա հակակարողություն թերագնահատում այս հիվանդության հետ կապված, եւ ոչ միայն հարգարժան բժիշկները, այլ նաեւ ինձ եւ մեզ բոլորիս դիմաց բժիշկները խնդրել էին ուղղակի մեր հանրությանը բացատրել, որ լուրջ վերաբերվեն, պահպանեն կանոնները եւ բժիշկները իրենք ներկայացնեն հիվանդության բարդությունները, եթե ոչ բոլորի, ապա ազգաբնակչության մի խավի մոտ։ Եվ թերևս ես կարող եմ ասել, որ առաջին մեր քննարկումը շատ ստացված էր, այս պահի դրությամբ հանձնաժողովին կուղարկվի եւ խորհրդի մեր գործընկերներին կուղարկվի այդ քննարկման ամփոփագիրը մեր քաղաքական հանձնարարականներով, իսկ դրանք բավականին հետաքրքիր էին, մասնավորապես բժիշկներից եւ ընդհանրապես արտակարգ իրավիճակների հետ գործ ունեցող, հա, ճգնաժամային կառավարման մի խմբի ձևավորում, այդում եւ հանրային խորհրդի կազմում, ի դեպ մենք մտածելու ենք այդ ուղղությամբ, որպեսզի հանրային խորհուրդը առաջկա ամիսներին ունենա այդպիսի խումբ կազմված բավականին բարձր որակի մասնագետներից, կարևորվեց տեղեկատվության, ճշգրիտ տեղեկատվության միջոցով այս անհեթեթ քարոշչության դեմ պայքարելու հարցը, եւ ճիշտնա չգիտեմ հանրային խորհրդի ռեսուրսները կբավարարեն թե ոչ, մասամբ մենք ինչ որ ֆունկցիաներ մեր վրա կվերցնենք եւ հանրային խորհրդի բազում անդամներ այդ ֆունկցիան իրականացնում են, ինչպես օրինակ այսօրերին մեր խորհրդի անդամներից Դանիել Յոանիսյանի նախաձեռնությունն է, շատ այլ հարգարժան քաղաքացիների նախաձեռնություններն են, եւ ուրեմն նաև բացի այս ամենը, այս խորհուրդները, որոնք կառավարությանը կներկայացվեն, կարևորվել է մեր բուժհաստատությունների ողջ պոտենցիալը օգտագործելու խնդիրը, ակնհայտորեն ինքներս ենք տեսնում, բոլորս ենք տեսնում, որ համավարակի այսպիսի տեմպերի դեպքում մենք լրջագույն խնդրի առջև ենք բախված, եւ մեր քննարկումից հետո էլ չեմ ուզում ասել, թե մեր քննարկման շնորհիվ, բայց մեր քննարկումն էլ միգուցե իր փոքրիկ ավանդը բերեց, որ կառավարությունը սկսեց դիտարկել նոր բուժհաստատություններ վերապրոֆիլավորելու եւ կորոնավիրուսային համավարակով վարակված ազգաբնակչությանը սպասարկելու առումներով։ Այնպես որ սա առաջինն էր, բայց ոչ վերջինը։ Արդյոք այս քննարկումների ժամանակ հնչել են առաջարկներ համընդհանուր լոկդաունի կամ համենայն դեպս խստացումները շարունակելու եւ ավելի խիստ դարձնելու ուղղությամբ։ Այո, մենք հանրային խորհրդի կազմում ունենք գործընկերներ,
որոնք եւ առանձին որպես հանրային գործիչներ եւ նաեւ որպես հանրային խորհրդի անդամներ գտնում են, որ վերադարձը խստացումներին կարելի է, բայց քննարկումը, որ մենք ունեցանք, ձևավորեց այսպես ասած մի քանի դիպաշարերին ուղղված խորհրդատվությունների բլոկ։ Առաջին, ինչպես նշեցի, մեր բժիշկներն էլ այնպես չէ, որ գտնում էին այս իրավիճակում անելանելի և անհաղթահարելի է, անգամ այս բարդ իրավիճակում հաղթահարման հնարավորություններ կան, եթե ազգային, այսպես ասած, մեծ համախմբում կոնսոլիդացիա և ռեսուրսների մոբիլիզացիա գնա։ Բժիշկները համենայն դեպս դա էին պնդում, գտնում էին, որ այնպես չէ, որ վերադարձ այսպես խիստ լոկդաունի կարող ենք այս պահին անել, գտնում են, որ դեռևս ուղիներ կան շարժվելու այս մեղմ սահմանափակումների, բայց վերահսկողությունը թերևս մեծացնելու, իրազեկումը հասարակության և նաև ընդունված որոշումների, պարետատան ընդունած որոշումների պատշաճ իրականացման ուղղությամբ։ Նրանք գտնում են, որ այս ճանապարհը նույնպես իրատեսական է, բայց խորհրդի մի շարք անդամներ, ինչպես օրինակ իմ գործընկերների Արշակ Սադոյան, նույն Դանիելո Յոանիսյան, ուղղակի գտնում են, որ խստացումներին վերադարձը ճիշտ է, և գտնում են, որ իդեպ նրանք քաղաքացիական հասարակության մեջ և հանրային դաշտում միակը չեն, որ գտնում են այս ուրեմն լուծումը որպես ստեղծված իրավիճակի դեղատոմս։ Բայց մեր խորհրդատվությունը, ինչպես ձևակերպեցի այդ խորհրդատվական փաստաթուղթը, որ այս պահին ձևավորվում է և կուղարկվի կառավարության, դերևս կամփոփի երկու մոտեցումները, ոչ թե դրանք հաշտեցնելու, այլ պլան A-ի և պլան B-ի, այսինքն եթե մենք զգանք, որ այնուամենայնիվ մեր հարգարժան բժիշկների կոլեգաների առաջարկները պարետատան որոշումների վերահսկողության, մասնագիտական խմբի ձևավորման, ռեսուրսների մոբիլիզացման, տեղեկատվական արշավի ուժգնացման և այլ ճանապարհներով չեն տալիս ցանկալի արդյունքները, անշուշտ որպես պլան B տարբերակ այդ խորհրդատվության մեջ կներառվի նաև խիստ լոկդաունին վերադառնալը։ Իդեպ մենք վաղը, չէ, մյուս օրը մեկ այլ քննարկում ունենք, այստեղ քննարկելու ենք արդեն ավելի շատ սփյուռքի նաև մեր հայրենակիցների աջակցությունը ներառելու, ներգրավելու հարցերը, և մեր բանախոսը լինելու է վարչապետի, ուրեմն հանդակատարը սփյուռքի հարցերով։ Իհարկե մենք ավելի վաղուց էինք նախատեսել Հայաստան սփյուռք փող գործակցության և փոխադարձ աջակցության հարցերը քննարկելու, բայց կարծում եմ բոլորին է հասկանալի, որ ստեղծված իրավիճակում անշուշտ կորոնավիրուսային համավարակ իրազդեցությունը թողնելու է ցանկացած քննարկման վրա և առաջին պլան է բերելու տվյալ կոնտեքստում գոնե սփյուռքի ռեսուրսների օգտագործումից։ Մենք ունենք լուրջ ուրեմն բարերարներ, որոնք կարող են աջակցություն ցուցաբերել, գիտեք, այս օրերին համենայն դեպս Վրաստանում էլ մեր հայազգի հայրենակիցները և վրացական կողմը այդպիսի մի ակցիա արեցին։ Մենք կփորձենք հասկանալ, թե սփյուռքում ինչ ռեսուրսներ ունենք, սկսած այն խնդրից, որ եթե իրավիճակը ծանրանա, ապա մենք ինչի վրա կարող ենք հույսներս դնել, մենք ինչ աջակցություն կարող ենք սպասել, վերջացած բժիշկների օգնությունը, իսկ այդպիսի մարդիկ, որոնք մեզ են դիմել, հանրային խորհրդին ինձ անձամբ դիմել են, քիչ չեն։ Մենք կփորձենք վաղը չէ մյուս օրը սփյուռքի հանձնակատարի հետ միասին հասկանալ այս ուղղությամբ մեր պոտենցիալի տեղը և աջակցության հնարավորությունները։ Դուք խոսեցիք հանրային ընկալումների մասին և անհեթեթ քարոշչության, բայց համաձայնեք, որ անհեթեթ քարոշչությունը չի կարող լինել առանց պարարտ հողի։ Այնուամենայնիվ հանրային ընկալումներում կա թերահավատություն այս իրավիճակի լրջության վերաբերյալ։ Ինչով եք դու դա բացատրում։ Առաջին հերթին այդպիսի պարարտ հողը, ինչպես ինքներդ եք նկատում, կառավարության կողմից ոչ ճիշտ քարոշչություն և կոմունիկացիա տանելու հետևանք են, հանրարտարության։ Եթե այդ քարոշչությունը անտեսված չլիներ նախկինում, եթե կառավարության կոմունիկացիան հասարակության հետ լիներ շատ միարժեք,
եւ առանց խնդիրների անշուշտ մենք չենք ունենա այս իրավիճակը։ Ժողովրդական խոսքով ասած, սուրբ տեղ դատարկ չի մնում։ Ես մեկ անգամ չէ, որ խոսել եմ եւ նաեւ այս առումով առողջապահության նախարարի հետ ունեցած քննարկման ընթացքում էլ ընդգծեցի, դրանից առաջ էլ քննադատության այսպես ասած չափաբաժին էի ապավել, որ ուշանում է բժիշկների բանավեճը։ Այս այն իրավիճակն է, պարոն Աբրամյան, որ հասարակությունը, որքան էլ համակրի այս կամ այն հանրային գործիչին, միևնույնն է, պրոֆեսիոնալ շուրթերից հնչած տեղեկատվությունը շատ ավելի արժանահավատ է։ Նախկինում իշխանությունների և կառավարության կողմից թերագնահատվեց այս խնդիրը, և ես մի կողմից կարող եմ հասկանալ պարոն Թորոսյանի այն հայտարարությունը, որ բժիշկներին պետք չէ կտրել իրենց գործից և ուղարկել եթերներ, որպեսզի պատմեն, բայց մյուս կողմից չի էլ կարելի թերագնահատել հանրային հաղորդակցության դերը։ Եվ չանելով դա, ստացվեց այնպես, որ արդեն բժիշկները սկսեցին մեզ դիմել խնդրանքով։ Ես ունեմ անկեղծ ասած շատ այսպես սրտաճմլիկ նամակներ եւ ուզում եմ առիթ օգտագործել եթերից եւս մեկ անգամ մեր ազգաբնակությանը, ասելու, որ բժիշկները ուղղակի աղաչում են մեզ, աղաչում են փոխանցել իրենց խոսքը հանրությանը, որ գոնե իրենց աշխատանքը ջուրը չգցեն, գոնե իրենց խղճանք մարդիկ կան, որոնք ամիսներով իսկապես տուն չեն գնացել, ոչ թե որ արգելված, այլ գիտակցում են, որ իրենք կարող են վարակը փոխանցել իրենց հարազատներին։ Բժիշկներ կան շատ ու շատ մեծ քանակություն, որոնք հասցրել են հիվանդներին սպասարկման ժամանակով վարակել, և այս առումով թերևս հենց իրենք արդեն սկսեցին խոսել, որ իրենց խոսքը հասցվի, և մենք գոնե մեր աշխատանքներում ռեգուլյար ապահովելու ենք բժիշկների, պրոֆեսիոնալ բժիշկների խոսքը, և այս առումով խորհուրդս էլ կլինի Հայաստան Հանրապետության վարչապետին և կառավարությանը պարբերաբար հարթակ տրամադրել այդ բժիշկներին, իսկ մեր ազգաբնակչությունը իսկապես թող խղճա այդ նաև այդ մարդկանց, որոնք առաջնագծում ուղղակի ամենատառապալից աշխատանքն են տանում և ամենամեծագույն ռիսկերին են ենթարկվում, այդ թվում դառնալով նաև վարակագիր։ Հետևաբար զգոն լինենք, պահպանենք այն նվազագույն ցուցումները, որոնք իրենք են մեր միջոցով խնդրում փոխանցել, սոցիալական տարածությունը պահպանել հիգիենայի կանոնները, պահպանել ուրեմն կրել դիմակ և կատարել պարիտատան ցուցումները։ Ես այսօր անկեղծ ասած մի փոքր ուրախացա, երբ նկատում եմ, որ օր-օրի իրավիճակը գոնե մայրաքաղաքում փոխվում է, և մարդկան ճնշող մեծամասնությունը կարծեք թե պատասխանատվության բարձր զգացում ունի, ինչը չես ասի տարբեր մարզերից ստացվող ահազանգերի դեպքում, և ուզում եմ, որ այս առիթը օգտագործեմ, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները իսկապես հասկանան, որ բժիշկները անքուն են, որ բժիշկները ծայրահեղ ծանր պայմաններում են աշխատում, և մենք պետք է առնվազն նրանց օգնենք չվարակվելով և վարակը չտարածելով։ Շատ կարճ, ինչպես եք վերաբերվում մեկ րոպեում, հա, այն պնդումներին, որ չի կարելի Facebook-ում ուրեմն դնել խախտումների մասին տեղեկատվությունը, դա գործ տալ է Պավլիկ Մարոզով և այլը։ Բաց եմ վերաբերվում, պարոն Աբրահամյան, քաղաքացիական պատասխանատվությունը և գիտակցությունը ենթադրում է, որ մենք ոչ թե պետք է ապավինենք, որ ոստիկանները գան մեզ այսպես ասած կարգի հրավիրեն, եթե մենք կարգ ենք խախտում, ոչ միայն ուրեմն իրավապահ համակարգ արձագանքի, այլ սա մի պատերազմ է, որտեղ յուրաքանչյուրը իր դերակատարումը ունի։ Եվ անկեղծ ասած այդ մտայնությունը, թե եթե վայ, եթե մենք սոցիալական ցանցերում հրապարակենք այս կամ այն նկարը, որ այս կամ այն բանկի մոտ մարդիկ ուրեմն վարակի ռիսկեր են ստեղծում, ներեցեք կրկին վերադառնալու եմ նախորդ ասացիս, այդ դեպքում, եթե դա գործ տալ է բժիշկների հանդեպ, բժիշկների աշխատանքի հանդեպ նման անպատասխանատու վերաբերմունքը և նրան այդ թեժ, առաջնագծում պահելը, ինչ որակում տանք դրան, եթե ներեցեք բժիշկներին օգնելը դա գործ տալն է, ապա այդ դեպքում բժիշկների թիկունքից հարվածելու համար ինչ տերմին որոնենք։ Ես չեմ հավակնում այդպիսի խիստ գնահատական տալ, բայց ուզում եմ ասել, որ մենք պիտի վերին աստիճանի բարձր պատասխանատվության գանք։ Բժիշկ Հասմիկ Ղազինյանը շատ ճիշտ ասեց, բոլոր ուսումնասիրություններում այս հիվանդությունը համարվում է վարքագծային
վարքային շեղում, այսինքն սա միայն առողջապահական խնդիր չէ, սա սոցիալական վարքագծի հարց է։ Եվ միայն եւ եթե անգամ բժշկական լուծումներ չկան այս հիվանդության բուժման, պատվաստանյութ եւ այլն, այնուամենայնիվ հաստատապես սոցիալական վարքագծային լուծումներ կան։ Եվ այս կտրվածքով ես ողջունել ու ողջունելու եմ քաղաքացիական ցանկացած նախաձեռնություն, որը վարքագծ է փոխում։ Շնորհակալություն, պարոն Սավարյան։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սավարյանի հետ։